Նոր տարին սկսում ենք մեր նոր գործադիր տնօրեն Լիաննա Ղալթախչյանի ջերմ ընդունելությամբ։ Լիաննան միացել է մեր թիմին իր խոհուն առաջնորդական կարողությունների և նշանակալի ներդրման շնորհիվ։ Վերջինը զբաղեցրել է տարբեր բարձր կառավարչական պաշտոններ ինչպես ՀՀ կառավարությունում, այնպես էլ միջազգային կազմակերպություններում։ Լիաննան առաջնորդվել է Քոաֆյան գաղափարախոսությամբ, տեսլականով և արժեքներով, որոնք հպարտության աղբյուր են հանդիսանում։ Զմերային արձակուրդից հետո ավելի քան 1800 ուսանող մեծագույն ոգևորությամբ վերադարձան Քոաֆի Smart Կենտրոն։ Նրանք շարունակելու են սովորել Քոաֆի 18 տարբեր ծրագրերում՝ լեզուներից մինչև մեխանիկա և ձեռնարկությունից մինչև սպորտ։ Վահեև Լյուսի Փաթալի հիմնադրամի հետ համատեղ Քոաֆը հրավիրել է դերասան, ռեժիսոր և Կանի փառատոնի մրցանակակիր Սերժ Ավետիքյանին Smart Կենտրոն՝ 4-օրյա բեմական արվեստի վարպետության դասեր իրականացնելու։ Սերժ Ավետիքյանը կիսվել է տասնամյակների ընթացքում մշակած իր մասնագիտական մոտեցումներով, նպատակ ունենալով ոգեշնչելու մեր կատարողական արվեստի ուսանողներին կիրառել դրանք ինչպես բեմում, այնպես էլ կյանքում։ Քոաֆը ուրախ է տեղեկացնել, որ Քարակերտ գյուղում գտնվող երեխայի և ընտանիքի աջակցման կենտրոնն այժմ լիովին գործում է։ Այս կենտրոնը բացվել է 2022 թվականի դեկտեմբերին և այժմ մատուցում է խոսքի թերապիայի հոգեբանական և սոցիալական աշխատանքի ծառայություններ 5 գյուղական համայնքների երեխաներին և նրանց ընտանիքներին։ Քոաֆը մասնակցել է դրամաշնորային մրցույթի, որն անցկացվել է Երևանում ԱՄՆ-ում գործող Wim Software ՏՏ ընկերության կողմից։ Քոաֆի թիմը ուրախ էր վերադառնալ 25,000 ԱՄՆ դոլար նվիրատվությամբ, որը կուղվի մեր առաջադեմ Smart նախաձեռնություններին։ Մեր մտքերը Արցախի հետ են, քանի որ Ադրբեջանը շարունակում է ապօրինի կերպով շրջափակված պահել Արցախն աշխարհին կապող միակ ճանապարհը։ Չնայած գազի, էլեկտրաէներգիայի և ինտերնետի մատակարարման խափանումներին, Ստեփանակերտի Քոաֆյան թիմը շարունակում է հավատարիմ մնալ երեխաներին և ընտանիքներին կարևորագույն ծառայություններ մատուցելու իր առաքելությանը, մասնավորապես վաղ տարիքային կրթությունը, հոգեբանական օգնությունը և սոցիալական աջակցությունը։ Մնացեք մեզ հետ և հետևեք Քոաֆյան զարգացումներին։ Մենք շարունակում ենք Հայաստանի երեխաների համար զարգացման նոր հնարավորություններ ստեղծելու մեր առաքելությունը։